կրթել սերունդ հանուն ապագայի, որը պատասխանատու է նաև շրջակա միջավայրի հանդեպ։ Այդ դպրոցը միացել է կանաչ էներգիային։ Չորսարյուր կիլովատ հզորությամբ կայանը 1000-ից ավելի արևային վահանակներով ապահովում է դպրոցի այլ ընտրանքային վերականգնողական էներգիան։ Այդ դպրոցում մենք հավատացած ենք, որ դպրոցական միջավայրը ինքը ևս կրթության անմիջական մասնակիցն է, եւ երեխան շենքերի նաեւ միջավայրի միջոցով ինքը կրթություն է ստանում։ Յուրաքանչյուր մասնաշենք կառուցելիս մենք փորձել ենք միշտ նշաձողը բարձրացնել իր արդյունավետության տեսանկյունից։ Այդ դպրոցի էներգիայի այլ ընտրանքային աղբյուր ստեղծելու գործընկերը Ակբալ Լիզինգն է։ Արևային կայանը դպրոցը կթոթափի ֆինանսական բեռից, կկրճատի ծախսերը, ապահովելով երկարաժամկետ խնայողություններ։ Առաջ կայանը, որը մենք կառուցեցինք, դա բավականին փոքր կայան էր եւ կառուցում ենք որպես փորձնական, որպեսզի հասկանանք, որքանով այդ ամենը արդյունավետ կլինի։ Երբ որ տեսանք այդ մեր առաջի կայանի արդյունավետությունը, ապա հասկացանք, որ պետք է միանգամից գնալ եւ մեծացնել հնարավորությունը։ Մտածում ենք ճիշտ ասած փուլային տարբերակը, բայց երբ որ հաշվակներ արեցինք եւ երբ որ արդեն մեր գործընկերոջ Ակբա Լիզինգի հետ այդ գործընթացով անցանք, հաշվարկեցինք, հասկացանք, որ դրամական հոսքերի տեսանկյունից որևէ տարբերություն չենք կրելու, բայց մոտավորապես մեկ 5 տարի հետո մենք արդեն կունենանք ամբողջությամբ ինքնաբավ համակարգ եւ չօգտագործել այդ տարբերակը ուղղակի սխալ կլիներ։ Այբը կարևորում է ներդրումները երկրի էներգետիկ կայունության եւ կանաչ էներգիայի մասսայականացման գործում։ Երկիր, որը չունի էներգետիկ պաշարներ, ունենալ էներգետիկ անկախությունը, դա երևի թե ռազմավարական կարևոր խնդիրներից մեկն է։ Եվ այն, եւ օրենսդրական լուծումները, եւ ֆինանսական գործիքակազմը, որ հիմա Հայաստանում կա, ես անձամբ գտնում եմ, որ այն կառույցները, կազմակերպությունները, հատկապես կրթական կազմակերպությունները, որոնք այսօրով չեն միայն ապրում, այլ երկարաժամկետ են, եթե ունեն հնարավորություններ, ունեն տանիք, ունեն տարածք եւ չօգտվել այսօր դրանից եւ չմտածել վաղվա մասին, կանաչ էներգիայի մասին, ես կարծում որ դա սխալ է։ Արդեն 12 տարի այբը ստեղծում է սովորելու նոր միջավայր։ Ազգային հիմքի վրա մշակվում են եզակի կրթական տեխնոլոգիաներ հայկական կրթության մրցունակությունը բարձրացնելու համար։ Այբ դպրոցի առաքելությունն է դա պատասխանատու եւ առաքինի սերունդ կերտել։ Սերունդ, որին մենք վստահաբար կփոխանցենք մեր ապագան, սերունդ, որը կկարողանա իր վրա այդ պատասխանատվությունը վերցնել, առաջ տանելու եւ երկիրը եւ իրենց ընտանիքը եւ ընդհանրապես աշխարհը։